Ձայնագրություն համար 7-րդ նոյեմբերի 28 չորեքշաբթի 2012 թվական 21:18 Այսօր առավոտյան մտածում էի, որ հնարավոր է բժշկի վատառողջության պատճառով եւս մեկ հանդիպում հետաձգվի։ Ու որոշեցի գնալուց առաջ նախորդ զանգահարել Վլադ Սամվելովիչին ճշտելու արդյոք հանդիպումը տեղի ունենա թե ոչ։ Դրական պատասխան ստացա եւ անմիջապես դասերից հետո գնացի։ Բժիշկը ծխում էր, չնայած որ իրեն արգելված էր։ Սուրճ առաջարկեց, բայց հրաժարվեցի։ Չեմ սիրում սուրճ։ Նա ինչպես միշտ կողքի սենյակ անցավ, հանգիստ ծխեց ու ետ եկավ։ Ընթացքում նույնպես հենց այդ նպատակով դուրս եկավ։ Հարցրեց, թե ինչպես եմ, ինչով եմ զբաղվել շաբաթ-կիրակի օրերին ու ընդհանրապես այս ընթացքում։ Ասացի, որ շաբաթ-կիրակին անցկացրել եմ հիմնականում Call of Duty խաղալով, YouTube-ում սուպ պատրաստելու tutorial եմ նայել։ Չհասկացա, թե ինչի, բայց իմ կյանքի ընթացքում պատրաստած առաջին սուպ նահավոր էր ստացվել։ Խրարեցի այնպես, ինչպես ցույց էր տրված տեսահոլովակում։ Միսը դրեցի ջրի մեջ մինչև եռալը, հետո ավելացրեցի սոխը, կանաչին, գազարը, կարտոֆիլը, կաղամբը, աղն ու պղպեղը։ Ինչն եմ սխալ արել։ Գուցե պետք չէր բոլոր բանջարեղենները մի օր ժամանակ լցնել։ Հա, ինչևէ։ Հասկանալով, որ մոտս այդ օրը խոհանոցի հետ կապած ոչինչ չի ստացվում, որոշեցի գնել տատիկիս տուն նորմալ հաց ուտել։ Ամայի հետ էլ զրուցեցի ու տուն եկա։ Դա շաբաթ երեկոյան էր։ Կիրակի երկու շաբթի տանն եմ եղել, երեք շաբթի։ Երեք գնացի գերեզմաններ։ Աման էլ հետս եկավ։ Առավոտյան զանգահարեց, պայմանավորվեցինք ու միասին դուրս եկանք։ Ցավը, որ առաջ տանջում էր հոգիս, արդեն լավ մտածել էր։ Հոգու խորքում ինչ-որ տեղ խոր անկյունում այն թաքնվել էր։ Արդեն ամեն ինչ սովորական էր։ Ուղիղ 10 տարի անցել։ Ամենաբարձր շրջանը սկիզբ էր, և ես դեռ դպրոցական էի։ Հիմա վերքերից մնացել են միայն սպիեր։ Ինչևէ, այսօր էլ բժշկից հետո նորից գնացի տատիկիս տուն։ Այս անտանալի մենակությունը սկսել է խեղդել ավելի շատ, հատկապես այս վերջին օրերին։ Առաջ Վաչեից շատ արագ օրը թռչում էր։ Այսօր ուզում էի զանգել նրան, բայց մտածեցի, եթե պետք լիներ, ինքը առաջինը կզանգեր։ Իսկ եթե գնամ իրենց տուն, գնամ ու հարցնեմ նրա ծնողներից, թե ինչ է կատարվում Վաչեի հետ, որտեղից որոշեց, որ այս կոնֆլիկտ եմ ստեղծել իրենց տանը, կամ ավելի ճիշտ չի լինի, եթե Վաչեի հորը զանգեմ ու հարցնեմ, ինչ է եղել այդ անիծյալ կիրակի օրը իրենց տանը։ Այդ ինչպես եմ կիրակի օրը հայտնվել իրենց տանը, բարձրաձայն հայհոյել համակարգչի էկրանը, ջարդել ու Վաչեին հարվածել իր իսկ սեփական բնակարանում, երբ ես կիրակի ամբողջ օրը տանն եմ անցկացրել։ Չեմ հիշում, այդ օրը խանութ դուրս եկել էի թե ոչ, բայց ամենայն դեպս, այդ օրը մեր թաղամասից հեռու տեղ չեմ գնացել։ Մի խոսքով, ես հենց այս պահին էլ կզանգեմ Վաչեի տուն ու կխոսեմ իր հետ։ Չէ, այդպես պետք չէ։ Ավելի լավ է հենց Վաչեին էլ զանգեմ։ Վերջի վերջո նա է իմ մանկության ընկերը, ոչ թե նրա հայրը։ Հալո, Վաչ, բարևոր, ո՞նց ես։ Շատ լավ է, որ լավ ես, Վաչ, ես նոր մտածում էի, որ ավելի լավ կլինի մեր միջև ցակած կոնֆլիկտին ավելի լուրջ մոտեցում ցույց տանք։ Միգուցե հանդիպենք ու նորմալ խոսենք, փորձենք հարթել այս ամենը։ Ախր ամ երեխաներ չենք։ Հա, գնում եմ Վլադ Սամվելովիչի մոտ, բայց դե այդ կարևոր չի հիմա։ Վաճ, ախպերս, խնդրում եմ։ Լավ, պարզը, լավ մնա։ Հնդիր է, մանկությանս ամենամոտ ընկերը չի ուզում շփվել իմ հետ։ Առաջվա ժղենությունն ու ագրեսիան գրեթե բացակայում էր։ Գոնը թեթևակի փոփոխություն կար իր մեջ, բայց ամեն դեպքում Վաչեի հետ վերջ։ Չգիտեմ ինչու ամեն ինչ այս կերպ ընթանում։
Այսօր Վլադ Սամվելովիչի հետ հանդիպումը ավարտելուց հետո հասցրեցի նաև եկեղեցի մտնել։ Որոշեցի մոմ վառել։ 3 մոմ գնացի։ Մեկը վառեցի հորս հոգու հանգստության համար, մյուսը մորս համար, երրորդն էլ վառեցի հարազատներիս ու բարեկամներիս համար։ Մոմ վառելու սովորություն ճիշտ ասած չունեմ, բայց այս անգամ վառեցի։ Պատարակի ժամին էի մտել, հարմարավետ մի անկյուն գտա ինձ համար ու նստեցի։ Ժամանակը եկեղեցում բավական արագ էր թռչում, վայելելով ամեն ակնթարթ, ամեն պահ, ժամերը վերածվում էին վայրկյանների։ Ինձ դուրս գալուց առաջ էլ քահանային մոտեցա ու խնդրեցի, որ մեղքերիս թողություն տա։ Նա չափից շատ հանգստացած, նույնիսկ կարողացա վաճեին զանգել, որովհետև հոգուս խորքում ամեն ինչ մաքուր է, ճիղճս չի տանջում։ Ուղղակի ուզում եմ հասկանալ այս քաոսի պատճառը, ինչից սկսվեց այս ամենը։ Գուցե եթե այսօր եկեղեցի չմտնեի, մեջ չէի կարողանա նաև ուժ գտնել, որպեսզի զանգեի վաճեին։ Ինչևէ, այսօր բժիշկը հարցրեց, թե որքան հաճախ եմ լսում իմ ձայնագրությունները։ Պատասխանեցի, որ դեռ չեմ լսել։ Դե հա իրոք, ինչի համար լսամ։ Ընդամենը 3 շաբաթ է անցել, ինչ ձայնագրվում եմ։ Այս ամենը նման է օրագիր գրելուն։ Օրագրում էլ սպասում ես, որ անցնի երկար ժամանակ, նոր սկսում ես կարդալ այն։ Երևի մյուս տարի նոր սկսեմ լսելը, որ վերապրեմ այս պահերը։ Ընդհանրապես ինչու եմ ես ձայնագրվում հիմա։ Վլադ Սամվելովիչի պահանջով բնականաբար, բայց նրա ինչին են սրանք պետք գալու։ Ավելապ են Վլադ Սամվելովիչը սպանի ինձ, քան հեռախոսս և միջի բոլոր ձայնագրությունները տամ նրան։ Այսպես թե այնպես չեմ տալու, ոչ էլ մտադրություն ունեմ։ Իսկ եթե չի ստանալու, իմաստ էլ չունի ձայնագրվելը։ Ինչևէ, արդեն չգիտեմ էլ ինչ պատմեմ այս ձայնագրությունների մեջ։ Միգուցե նաև պատմեմ, թե որ տարիքում եմ առաջին անգամ սեքսով զբաղվել։ 17 տարեկան էի, համառ էր, բանակ գնալուս էլ մնացել էր 3 կամ 4 ամիս։ Պաչայի 4 օրով գնացել էինք Վրաստան հանգստանալու։ Բարի բախտաբար բավականին գումար կար մեզ մոտ։ Հետո այլ ինչ պատմեմ, բանակիս մասին պատմեմ։ Ես հորս մայից հետո բավականին հիասթափվեցի բանակից։ Ես սկսեցի ատել այն ու առհասարակ սկսեցի ատել ծառայությունները ևս։ Իսկ բանակում ես ոչ շարք եմ կանգնել, ոչ սահմանին եմ մոտեցել, ոչ էլ բոլոր ծառայեկիցներիս հետ մի զորամասում քնել։ Ես ծառայել եմ նախարարությունում, հենց Երևանի մեջ։ Հորս ամենամոտ ընկերը գեներալ էր ու շատ լիազորություններ ուներ։ Իմ համար ամեն ինչ ասված էր, ամեն ինչ արված։ Ես տանն էի քնում, ժամը 7-ին կամ 8-ին ինձ մեքենա ավտոնային հասցնում, ինձ հետ ծառայող լեյտենանտները։ Առավոտյան 8-ին արթնանում էի ու տանից դուրս գալիս։ Մեքենայով գնալ չէր ստացվում, երթուղային էի նստում ու անցնում ծառայությանս։ Պայմանագրեր էի լրացնում, ձևերը սովորել էի, ամեն ինչ հրաշալի էր։ Իմ սեփական սենյակն ունեի, ինտերնետին միացված համակարգիչ, հեռուստացույց, որն այդքան էլ ինձ պետք չէր գալիս, DVD նվագարկիչ, ձմռանն այնտեղ տաքացնող սարք էին դնում, ծառայեկիցներիս միջև ոչ մի կոնֆլիկտ չկար, մենք այդքան էլ շատ չենք, այնտեղ բոլորը ինվես ծանոթով կամ փողով էին հայտնվել, իսկ եթե ավելի ազնիվ խոսենք, և փողով, և ծանոթով, այստեղ հայտնվելու համար այդ երկուսն էլ պետք են։ Ու ես երևի բացառություն էի, որ ոչ մի գումար չեմ տվել այնտեղ ընկնելու համար։ Այս ամենի համար պարտական եմ հորս։ Նրա հանդեպ հարգանքն այնքան մեծ էր, որ անգամ մահվանից հետո իր ընկերները կարողացան իմ ծառայության այսքան հեշտ ընթացք տալ։ ծանոթացա բավականին բարձր պաշտոն զբաղեցնող մարդկանց հետ։ Կարծես աշխատանք լիներ, ոչ թե ծառայություն, անվճար աշխատանք պետության համար։ Ճիշտ է, առաջի ամիսը դժվար էր, այդ ժամանակ բոլորի հետ հավասար ծառայում էի, որոշնչին կոնֆլիկտներ իհարկե ունենում էի այդ ընթացքում ծառայողներից մի քանիսի հետ, բայց դե անցավ գնաց այդ ամենը։ Մի ամիս լեռանալուն պես հորս ընկերը հայտնվեց ու տեղափոխեց ինձ նախարարություն։ Ի տարբերություն ինձ, Վաչեն Արցախում էր ծառայում, իր ծառայությունը բնականաբար ավելի ծանր էր ու բացարձակապես տարբեր էր իմ ծառայությունից։ Ինչևէ, երևի հայրը շատ գիաստափվեր, երբ տեսներ ինձ,
բայց եթե հայրս ողջ մնար, երևի կշարունակեի ծառայությունս։ Ավելի կոնկրետ ասեմ, նախ ես կծառայի ինչպես իսկական զինվորին է հարիր, իսկ հետո էլ կշարունակեի հորս պես։ Բայց նրա մահից հետո շատ բաներ փոխվեցին իմ մեջ։ Ես նույնիսկ իմ խաղալիք հրացանները դեն նետեցի, որտեղ կարողանայի նկարագրել իմ ատելությունը ծառայության նկատմամբ։ Արսնա այն չէ, որ չեմ ուզում պաշտպանել իմ տարածքը, իմ հայրենիքը։ Չէ, պարզապես դա իմը չէ, ծառայությունը իմը չէ։ Աստվածաշունչ չեմ կարդացել, ցավոք չեմ էլ կարող կարդալ, միջից ավել կարդում եմ գիրքն ինքն իրեն փակվում է, բայց գիտեմ, որ այնտեղ ասվում է մի սպանիր։ Բայց Աստված ստեղծում է կրակը, թույլ է տալիս մարդկության օգտագործել զենքը, կարգադրելով օգտագործել դրանք միմիայն պաշտպանելու համար այն, ինչը մերն է։ Պաշտպանել այն, ինչը մերն է։ Իմ համար դա շատ փոքր տարածք է, որտեղ իմ տունն է, իմ հարազատները։ Ինչպես ասում են, ինձնից այն կողմ թեկուզ ջրհեղեղ։ Որոս համար այդ տարածքը չէր սահմանափակվում իր հարազատներով, որոս համար այդ տարածքը շատ մեծ էր։ Որքան այդ տարածքի չափերն են մեծ, այդքան էլ մեծ է այդ տարածքում ապրող մարդկանց հարգանքը քո անձի նկատմամբ։ Ամեն մեկը իզորու չէ հասկել մեծ տարածքներ։ Շատերը գերադասում են փոքր տարածքները, ինչպես ես։ Նրանք այդ տարածքում իրենց հարազատներին ու բարեկամներին թողնում են, իսկ պատահական անցորդը, որը հնարավոր է ճակատագրի բերումով ապագայում քո ընկերը կդառնա, այդ տարածքից բացակայում է զուտ այն պատճառով, որ մենք պարզապես չենք ճանաչում իրեն։ Մեզ չեն հետաքրքրում մեր մերձավորները։ Իսկ Աստվածաշունչն ասում է, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թողունք մեր անձ պարտաբանած։ Փոքր տարածքներ պաշտպանելը միշտ էլ հեշտ է, ինչևէ։ Նորից թեյ եմ երևի, քիթիին կերակրեմ, ասելու բան չունեմ հիմա։ Բժիշկն ասաց, որ իր հետ մեծ հաջողությունների էինք հասնում, որ շուտով իմ ախտորոշումը կնշանակի և արդեն կկարողանանք անցնել բուժման փուլին։ Վերջերս մի նոր ալտերնատիվ է առաջացել գլխումս Վլադ Սամվելովիչի հետ կապված։ Մտածում եմ, միգուցե ուզում է ուղղակի փող աշխատել։ Ես պետք է ոչ ավել, ոչ պակաս 200 000 դրամ վճարեմ այս հանդիպումների ու հետագա բուժման համար։ Այսօր այդ թեմայի շուրջ խոսեցինք նույնպես։ Դեկտեմբերի սկզբին գումարը պետք է ամբողջովին վճարած լինեմ, մի շաբաթից քիչ ժամանակ ունեմ գումարը գտնելու համար։ Դավ ենթադրեք, իսկապես ես ինչ-որ հոգեբանական խնդիր ունեմ։ Այդ դեպքում ինչու բժշկը չի կապնվում իմ հարազատներից մեկի հետ, հենց մորս հետ, խոսի իմ առողջական վիճակի մասին։ Չէ որ հոգեկան հիվանդ եմ, գրողը տանի, չեմ կարող ճիշտ որոշում ներկայացնել։ Միգուցե շիզոֆրենիկ եմ, և այս ամենը պարզապես իմ ստեղծած աշխարհն է, ֆանտազիայի արդյունք է։ Ես խոսքով, եթե ամեն ինչ այսպես շարունակվի, ես իրոք կգժվեմ։ Բայց ինչն է իմ մեջ տարօրինակ, ինչու եմ դիմել հոգեբանին, որտեղից վաճեին այդ մարդու համարը։ Երևի Վլադ Սամվելովիչին հարցնեմ մյուս անգամ, կասեմ, որ Վաչեն է տվել ինձ նրա համարը, պետք է փորձեմ հասկանալ այդ կապը։ Չէ, չէ, ես հոգեկանը, այ ինքն է իսկական հոգեկան հիվանդը, իր ծանր ու անկապ երաշտությամբ։ Ես չեմ կարող դիմանալ, ինքեմ բողոք եմ, չէ, չեմ կարող։ Ես միշտ ասել եմ, որ ատում եմ իմ բոլոր հարևաններին, ճիշտ եմ անում, որ բակերը շրջանցելով եմ տուն մտնում, որպեսի դեմքները չտեսնեմ, մի հատ նորմալ հարևան այդպես էլ չունեցանք։ Այս սենյակում քիչ ավելի թույլ է լսվում, արի այստեղ քիթի, արի ինձ մոտ։ Որտեղից եմ տեսնես գտնել այդ 200 000 դրամը։ Միջալոց, անգամ մաման է ուրախ, որ մինչ օրս շարունակում եմ գնել հոգեբանի մոտ, ասաց, որ ճիշտ քայլ եմ անում դրանով։ Առաջին անգամ, երբ ասացի, որ գնացել եմ հոգեբանի մոտ, մամային շատ ոգևորեց իմ այդ քայլը, չեմ հասկանում, բոլորը ուրախ են բացի ինձնից։ Միթե իմ ծանոթների մեջ չկա մեկը գոնե, ով կասի, համ չան,
Սավետմանը սխալ բան է սանում, դու նորմալ մարդ ես, առանց հոգեբանական խնդիրների, քեզ պետք չէ նմանատիպ հոգեբանական սեանսները։ Փառք Աստծո, մաման չի աշխատում հիմա, բայց մոտը փող կլինի, նախկին հաճախորդները տուն են գնում, որպեսզի մաման իրենց մազերը հարդարի։ Պարզավ իրան ուծում էր աշխատում, հետը դուրս եկավ աշխատանքից ու սկսեց հաճախորդներին տուն կանչել։ Երևի փող կունենա։ Տաս տարի է անցել։ Արդեն պետք է սկսել նորը կառուցել, այլ ոչ թե վայելել պապայի կառուցածը, որն արդեն վերջանալու վրա է։ Փորձեմ հասկանալ, թե ինչ է ինձ հետ կատարվում, դրանից հետո անմիջապես կսկսեմ լուրջ ինչ-որ գործով զբաղվել։ Մյուս տարի համալսարանն էլ կավարտեմ, մի աշխատանք կգտնեմ երևի։ Հնարավոր է դիմեմ հորսային գեներալ ընկերոջը և շարունակեմ պայմանագրեր լրացնել, ինչպես որ անում էի ծառայությանս ընթացքում։ Լավ, Քիթին սովածացել է, այսօր այսքանը բավական էր, առավել ևս որ խոսելու բան նույնիսկ չկար էլ։ Քահանայի մոտ երկար մնացի ու իր մոտ երկար խոսեցի։ Ընդհանրապես եկեղեցում մթնոլորտից հետո ուզում ես տուն գալ ու պարզապես լռել։ Ձայնագրվեն գուրբ հատորը, ձայնագրության ավարտը։